Տարաձայնությունը տեղի տվա շահութահարկի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը այսօր ազգային ժողովում երկրորդ ընթերցմամբ ամբողջությամբ ընդունվեց։ Մինչ այդ հայազգային կոնգրեսի պատգամավոր Հրանտ Բագրատյանը եւս մեկ անգամ հայտարարեց՝ դեմ է նման օրենքներին։ Կայմանյան քրզիներն է դարը օֆշորային գոտե բանարել, թե օֆշոր բառը դուրներդ եկել է։ Օրենքի այս նախագծով բազմաթիվ արտոնություններ են տրվում օտարերկրյա ֆինանսական կառույցների մեր երկրում արտաժույթով պարտատոմսեր ձեռք բերելու համար։ Հայ Հեղափոխական Դաշնակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը նման արտոնություններին կտրականապես դեմ է։ Ըստ նրա, նախագիծը մի շարք անորոշ դրույթներ է պարունակում, որով գործող կառավարությունը հերթական անգամ նպաստում է ստվերին։ Սա օգնելու է փողերի լվացման օրինականացմանը մեր երկրում։ Հարակի ձեկուցող Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Վարդան Այվազյանին բարգացրին ընդդիմադիր պատգամավորների մեկնաբանություններն ու քննադատությունները։ Նա ընդդիմադիրների մեղադրեց իրականությունը խեղաթյուրելու մեջ։ Իրականում օրենս դրական նախաձեռնությունը պետք է մենք շահալի խորը կարդալ։ Ընդհանրապես հասկանալ ինչի մասին է գրում խոսակցությունը։ Քվեարկությունից առաջ էլ Վարդան Այվազյանը նախագծին դեմ արտահայտվածներին խորհուրդ տվեց առանց մեկ վարկյան մտածելու կողմ քվեարկել։ Չնայած ընդդիմադիր պատգամավորները դեմ քվեարկեցին, սակայն չկարողացան կանխել նախագծի ընդունումը։